Բարև։ Արդյոք մեր թորները կենդանաբանական այգիներում կտեսնեն իսկական դինոզավրերի։ Սարսափելի գայլերի վերակենդանացման մասին վերջին աղմկահարույց լուրերի ֆոնին շատ լրատվամիջոցներ արդեն հայտարարում են, որ մարդկությունը շուտով կկարողանա անհետացումից հետ բերել ցանկացած կենդանու։ Բայց արդյոք դա այդպես է։ Ինչ գայլեր են վերակենդանացրել ու վերակենդանացրել են արդյոք։ 2025 թվականի ապրիլի 7-ին ամերիկյան Colossal Biosciences կենսատեխնոլոգիական ընկերությունը տարածել էր մամուլի հաղորդագրություն, որում պնդում էր, որ իրեն հաջողվել է ստեղծել սարսափելի գայլի կամ Ainokion dirus-ի կենդանի հետնորդների։ Սարսափելի գայլը մոտ 10,000 տարի առաջ անհետացած հնագույն գիշատիչ է։ Այս կենդանին ապրել է հյուսիսային ու հարավային Ամերիկաներում ու շնազգիների ընտանիքի խոշորագույն ներկայացուցիչներից էր։ Հենց սարսափելի գայլն է նախատիպ դարձել Ջորջ Մարտինի հեղինակած Սառույցի եւ կրակի երգը գրքաշարի ու գահերի խաղը սերիալի կատաղի գայլերի համար։ Colossal-ը հայտնել է, որ հնագույն մնացորդներից վերցված ԴՆԹ-ի վերլուծման հիման վրա իրենց հաջողվել է վերականգնել սարսափելի գայլի գենոմն ու խմբագրել սովորական գայլի ԴՆԹ-ն այնպես, որ ստացված կենդանին ֆենոտիպային ու էկոլոգիական առումով, այսինքն արտաքնապես նման լինի անհետացած գիշատչին։ Արդյունքում լույս աշխարհ է եկել 3 գայլուկ՝ Հռոմուլոսը, Հռեմոսն ու Կխալիսին։ Ինչպես են նրանք դա արել։ Colossal-ը պնդում է, որ իրենք իրականացրել են գենոմի խորը վերլուծություն, հիմնվելով 2 հնագույն նմուշների վրա։ Առաջինը Օհայո նահանգում հայտնաբերված 13000 տարեկան ատամն է, երկրորդը 72000 տարեկան գանգոսկրը Այդահո նահանգից։ Համեմատելով այս տվյալները ժամանակակից գայլերի գենոմի հետ, նրանք առանձնացրել են 14 գեն, որոնց 20 հատվածներում եղել են առանցքային տարբերություններ, որոնք ենթադրաբար սահմանում են կենդանու ավելի խոշոր մարմինը, լայն գլուխը, ինչպես նաև ծանրաքաշ մարմնակազմն ու թաթերի կառուցվածքը։ Հատուկ ուշադրություն է դարձվել սարսափելի գայլի ենթադրյալ հատկանիշներին, բաց գույնի բրդին ու ունիկալ ձայնարկումներին, չնայած վերջիններն ընդհանրապես նկարագրված չեն գիտական գրականությունում։ Պիգմենտացիայի համար պատասխանատու գեների փոփոխությունը ռիսկային էր, որովհետև կարող էր գայլուկների խլության պատճառ դառնալ։ Դա ստիպել է ընկերությանը կենդանիների բաց գունավորումը ստանալ այլ գեների փոփոխության միջոցով։ Պրոցեդուրան հետևյալն էր։ Առաջին, առանձնացվել են ժամանակակից գայլերի էնդոթելային պրոգենիտոր բջիջները։ Պրոգենիտոր բջիջները ցողունային բջիջներ են, որոնք կարող են վերածվել այլ տեսակի բջիջների, այս դեպքում էնդոթելային, այսինքն արյունատար ու ավշային անոթների ներքին մակերեսը ծածկող բջիջների։ Երկրորդ, իրականացվել է գենոմի խմբագրում CRISPR տեխնոլոգիայի միջոցով։ Երրորդ, խմբագրված գենոմով բջիջների կորիզները տեղադրվել են գայլի անկորիզ ծվաբջիջներում։ Չորրորդ, ստացված 45 սաղմերը իմպլանտացվել են սուրոգատ մայրերի տնային շների մեջ։ Հինգերորդ, 2024 թվականի հոկտեմբերին ծնվել են Հռոմուլոսն ու Հռեմոսը, իսկ 2025 թվականի հունվարին Կխալիսին։ Ընկերության հայտարարության համաձայն բոլոր 3 գայլուկներն էլ ողջ առողջ են։ Իրենց պահում են իսկական գայլերի նման ու արդեն ձևավորել են փոքրիկ ոհմակ։ Նրանք պահվում են Միացյալ Նահանգներում գտնվող մասնավոր տարածքում, ուր անկախ մասնագետները մուտքի իրավունք չունեն։ Գիտական հանրությունը սկեպտիզմով է վերաբերվում այս ամենին ու դրա համար կան հիմնավոր պատճառներ։ Առաջինը, չկա որևէ հրապարակում գրախոսվող ամսագրերում։ Colossal-ը չի տրամադրել ոչ մի գիտական հոդված, որում նկարագրված կլինեն մեթոդներն ու ԴՆԹ-ի հաջորդականությունները, ինչպես նաև կոնկրետ փոփոխված գեներն ու կենդանիների վարքագիծը։ Դա հնարավորություն չի տալիս գիտական հանրությանը ստուգել կամ վերարտադրել արդյունքները։ Երկրորդ հանգամանքը սարսափելի գայլ տերմինի կասկածելի լինելն է։ Սարսափելի գայլը ոչ թե ուղղակի սովորական գայլի ենթատեսակ էր, այլ առանձին էվոլյուցիոն ճյուղի ներկայացուցիչ, որը գենետիկների տվյալներով առանձնացել է մոտ 5.7 միլիոն տարի առաջ։ Դրա հետևանքով սարսափելի գայլը նույնքան հեռու ցեղակից է սովորական գայլի համար, որքան օրինակ շնագայլը կամ բորենին։ Հետևաբար ժամանակակից գայլի մի քանի գենի խմբագրումը, անգամ եթե այն իրոք իրականացվել է, նոր կենդանուն չի դարձնում սարսափելի գայլ, այլ փոխանցում է նրան միայն որոշ արտաքին հատկանիշներ, որոնք հնարավոր է հիշեցնում են անհետացած գիշատչին։ Երրորդ, ֆենոտիպային անալոգը վերակենդանացված տեսակ չէ։ Colossal-ը ավելի վաղ արդեն օգտագործել էր նման ձևակերպում խոսելով մամոնտի վերակենդանացման իր նախագծի մասին։ Գործնականում սակայն ընկերությունը ձգտում է ստեղծել կենդանիների ֆենոտիպային անալոգը, այսինքն կենդանու, որը արտաքնապես ու վարքագծով է նման անհետացած կենդանուն, սակայն գենետիկորեն նույնական չի։ Պարզ օրինակ, դալմատինի գունավորում ունեցող բուձելը դալմատին չի, նույնը սարսափելի գայլուկները լավագույն դեպքում դրանք գենային մոդիֆիկացված գորշ գայլեր են։ Մի քանի բառ ընկերության մասին։ Colossal-ը հիմնադրել են գենետիկ Ջորջ Չորչն ու ձեռնարկատեր Բեն Լամը 2021 թվականին։ Ընկերության գլխավոր նպատակը դեվոլյուցիան է, այսինքն գենային ինժեներիայի միջոցով անհետացած կենդանիների ֆենոտիպային անալոգների ստեղծումը։ Ընկերության մյուս նախագծերի թվում են ասիական փղի հիման վրա բրդոտ մամոնտի հատկանիշներով կենդանու ստեղծումը, Մավրիկիոսում ապրած անհետացած թռչունը Դրոնտը ու անհետացած ավստրալիական պարկավոր գայլը Տիլացինը։
2025 թվականի մարտին Colossal-ը ցույց տվեց մամոնտի բրդով մկների պնդելով, որ դա գեների մասսայական խմբագրման հետ կապված գիտափորձերի մաս է։ Սակայն ինչպես գայլերի դեպքում գիտական տվյալները չեն հրապարակվել ու քննադատները նշում են, որ առայժմ բոլոր հայտարարությունները ոչ թե գիտական են, այլ մեդիական։ Այսպիսով սա գիտական ձեռքբերում է թե մարքեթինգային բեմադրություն։ Colossal-ն անկասկած հավակնոտ քայլեր է անում, սակայն առայժմ այն ամենն, ինչ մենք տեսնում ենք, գիտական հրապարակումներով չհաստատված հայտարարություններ են։ Այո, 3 գայլուկները հավանաբար իրոք գենային ինժեներիայի արդյունք են։ Այո, նրանք կարող են հիշեցնել անհետացած սարսափելի գայլերին, սակայն դա տեսակի վերակենդանացում չի, այլ ընդամենը այդ տեսակի արտաքին հատկանիշների վերարտադրության փորձ հիմնված դնթ դրվագների ու արտաքին տեսքի մասին ենթադրությունների վրա։ Առանց լիարժեք գիտական վերիֆիկացման հրապարակումների ու տվյալների հասանելիության անհնար է ասել, որքանով են Ռոմուլոսը, Ռեմոսն ու Քխալիսին մոտ իրենց հնագույն նախնիներին։ Իսկ առայժմ Colossal-ի արածն ավելի շատ նման է շոուի, քան իսկական գիտության։ Այս շաբաթվա գիտաֆանտաստիկ ֆիլմը Ալեքս Գարլանդի «Անիհիլացիան» է։ Անիհիլացիան այն ֆիլմերից է, որոնք դիտումից հետո հանդիսատեսի մոտ թողնում են միաժամանակ տագնապ ու հիացմունքի զգացողություն, ինչպես նաև բազմաթիվ անպատասխան հարցեր։ Հիմնված New Weird ուղղության ներկայացուցիչ Ջեֆ Վանդերմեերի համանուն վեպի վրա Գարլանդի ֆիլմը գիտական ֆանտաստիկայի սարսափի ու փիլիսոփայական առակի յուրահատուկ խառնուրդ է։ Նատալի Պորտմանի մարմնավորած գլխավոր հերոսուհին կենսաբան Լինան միանում է այլ մասնագետներից բաղկացած արշավախմբին, որն ուղևորվում է երկնաքարի ընկնելուց հետո առաջացած խորհրդավոր տարածք։ Ընդ որում բոլոր նախորդ արշավախմբերը չեն վերադարձել։ Այնինչ նրանք հայտնաբերում են դուրս է ցանկացած մարդկային պատկերացումից։ Տարածքում ամեն ինչ փոխված է, այդ թվում կենդանի օրգանիզմների գենոմը, առաջացնելով կենդանիների ու բույսերի սարսափազդու հիբրիդներ։ Բուսական եղջյուրներով եղջերուներ, զարհուրելի արջ, որն անդադար արձակում է իր զոհերի վերջին ճիչերը, մարդիկ, ովքեր ձուլվում են բնության հետ։ Այստեղ կենսաբանության ու ֆիզիկայի սովորական օրենքները դադարում են աշխատել։ Անիհիլացիան կարելի է տարբեր կերպ մեկնաբանել։ Սա ֆիլմ է ինքնաոչնչացման մասին։ Յուրաքանչյուր կերպար իր մեջ կրում է կործանման սերմը, ալկոհոլային կախվածությունից մինչև մահացու հիվանդություն։ Սա նաև պատմություն է անխուսափելի փոփոխությունների մասին բնության մեջ, մարդկության մեջ, տիեզերքում։ Գարլանդը ստիպում է հանդիսատեսին մտորել, ինչ է նշանակում եզրափակիչ դրվագը։ Եթե ձեզ դուր են գալիս ֆիլմեր, որոնք հարցեր են առաջացնում, ոչ թե պատասխաններ տալիս, ապա Անիհիլացիան հենց ձեզ համար է։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։